Ես ինչ կարամ դեռանեմ։ Սարուհի Փոստանջյանը ողջունում է փողոցային պայքարի նախաձեռնությունները, սակայն իր գլխավորած երկիր ծիրանի կուսակցությունը կառաջնորդվի սեփական ծրագրով։ Ինչ որ մի հավաքի միանալու կամ չմիանալու խնդիր մեր առջև դրված չէ, եւ նաեւ կեղծ միավորումները մենք մերժում ենք, որ ժամանակի ընթացքում քանդվում են եւ ավելի են խաթարում բոլոր այն սպասումները, որը ունի հանրությունը։ Դեռ անցած տարվանից համահայկական ընդվզման մասին հայտարարած Փոստանջյանը քննարկումներ չի ունեցել Սերժ Սարգսյանի երրորդ ժամկետով պաշտոնավարման դեմ պայքարողների, Նիկոլ Փաշինյանի, Մերժիր Սերժին քաղաքացիական նախաձեռնության եւ Հանուն Հայաստան պետության ճակատի հետ։ Երկիր ծիրանի կուսակցությունը հրապարակ դուրս եկած ուժերի հետ միավորման եզրեր չի տեսնում։ Ինչի շուրջ պետք է կարողանաս միավորվել, եթե հստակ չկա ծրագիր, գաղափար եւ սկզբունքներ։ Մենք դրանք լոզունգներ են, դա ծրագիր չէ։ Հայտարարել, որ միայն թե Սերժը չլինի, ով ուզում է լինի, կամ մենք Սերժին պետք է տապալենք, հետո կտեսնենք ինչ ենք անելու, այդպես քաղաքականություն իրականացնել հնարավոր չէ, որովհետև նույն այդ Սերժերը ամենուրեք են, նույն այդ Սերժերը նաև այդ Սերժությունը այսօր այդ խորհրդարանն է, եւ այդ Սերժությունը այսօր նույն այդ Արմեն Սարգսյանն է, այդ նախագահը թե ով է։ Ընդդիմադիր գործիչը արդյունավետ չի համարում վարչապետի ընտրության օրը մարդկանց միայն խորհրդարանի առջև հավաքելը, շեշտելով, որ փողոցային նախկին ակցիաները արդյունք չեն տվել, ուժայինները գլխատել են պայքարը։ Մի կենտրոնում են հավաքված եղել մարդիկ, եւ այդ գլխատումը դյուրին է եղել այս ապօրինի գործող իշխանության համար։ Հետևաբար մենք գտնում ենք, որ չպետք է լինի միայն ազատության հրապարակը, պետք է լինի ցանցային պայքար եւ պետք է ներառի տարբեր օջախներ, որպեսի այդ իրենց բիրտ ուժը չկարողանա ճնշել քաղաքացիներին։ 22000 ոստիկանի դեմ դու քաղաքացիներով ոչինչ չես կարողանալ։ Ոստի Երևանյան առաջիկա հանրահավաքների օրերին Փոստանջյանի երկիր ծիրանին կլինի մարզերում, բողոքի գործողություններ կազմակերպելով Գյումրիում, Վանաձորում եւ Կապանում։ Եթե նրանք ազատության հրապարակն են ցանկանում, որպեսի լինի լեցուն, մենք ցանկանում ենք, որ դա տեղի ունենա ցանցային պայքարի միջոցով եւ ներգրաված լինեն նաեւ Հայաստանի բոլոր քաղաքները։ Իհարկե, հետեւաբար մենք էլ ենք լինելու գործի մեջ, բայց Փոստանջյանը նաեւ արդեն ընդգծում է, պետք է մտածել, թե ընդդիմությունն ինչ է անելու ապրիլի 17-ից հետո։ Երկիր ծիրանի կուսակցությունը հստակ ժամկետներ չի նշում, երբ է իրականացնելու համահայկական ընդվզումը, որ նույն օրը նույն ժամին մարդիկ փողոց դուրս գան։ Այս ծրագրով Փոստանջյանն ու կուսակիցները վերջին ամիսներին եղել են Հայաստանի բոլոր քաղաքներում, Սփյուռքի մի քանի կենտրոններում։ Դա ես չեմ իրականացնելու, դա իրականացնելու է հանրությունը։ Երբ հանրությունը կլինի դրա համար պատրաստ, դրա կրողը կլինի այդ գաղափարի, այդ ժամանակ էլ նա ինքը կժամադրի եւ օրը եւ ժամը։ Լավ առիթ չէ ապրիլը տիկին Փոստանջան։ Մենք ապրիլը օգտագործում ենք։ Ահա, բայց ձեր հավաքները սակավամարտին եղել հանրությունը։ Իսկ դա էական է արդյոք սակավամարտության խնդիր, մենք չենք դնում մեր առջև։ Նույն սակավամարտկանցով դու կարող ես անել հեղափոխություն։